Բարև ձեզ դուք դիտում եք Հրապարակ TV-ն, ես Հայկ Ալոյանն եմ։ Այսօր զրուցելու ենք Հայաստանի ժողովրդավարական շարժման համակարգող Թուրքագետ, Քաղաքագետ Վազգեն Պետրոսյանի հետ։ Պարոն Պետրոսյան, շնորհակալություն մասնակցելու համար։ Շնորհակալ եմ նաև հրապարակի համար։ Վաղն Петроսյան դուք այսօր կարող ենք ասել, որ կրթական համակարգում տեղի ունեցող փոփոխությունների դեմ պայքարի առաջամարտիկներից առաջ, եք բարբերաբար ԿԳՄՍ-ի առաջ ցույցեր, ակցիաներ է կազմակերպում քննարկումների եւ մասնակցում առաջարկություններով եք հանդես գալիս եւ հերթական օպտիմալացման ծրագրի ծրագրի առաջ ենք կանգնել այս իշխանությունները առանձնահատուկ ծերվում են օպտիմալացման նկատմամբ հիվանդանոցներն են օպտիմալացնում համայնքներում բժշկական սպասարկ անկետերն են օպտիմալացնում, մանկապարտեսներն են ակտիվ օպտիմալացում, հիմա այլ հասել են բուհերին։ Ինչու՞ է վտանգավոր այդ օպտիմալացումը։ Ինչու՞ է այդքան սուր ընկալվում։ Միգուցե գումարը ի խնայելու մասին են մտածում, ավելի արդյունավետ ծախսելու կամ այդ շինությունները ավելի արդյունավետ օգտագործելու մասին են մտածում։ Ինչու՞ հանկարծ էսպես սվիներով ընտունեցին։ Ձեր հարցը բավականին ընդհարծ է եւ խորը հարց է։ Ինստիտուտի ճակը ես մի օրինակով ձեզ բացատրեմ, թե ինչը տեղի ունենում այսօր Հայաստանում։ Ահա, պատկերացրեք մայրուղի, որտեղ դե ծանր մեքենաները, գրուզավորի մեքենաները գնում են շատ բարձր արագությամբ, իսկ մենք Հայաստանը նստած սովետական հին Զապարոժեց կամ, չգիտեմ, 060507 որևիցը մեքենա գնում ենք այդ ճանապարհով։ Եվ միանգամից երկրի վարչապետը Նիկոլը, ում ձերքին է այդ ղեկը, որոշում է, որ այրուղու մեջտեղում կանկնի եւ խրախճանքանի։ Կայնաստում է մեքենան, ասում է ժողովուրդ ջան, իջեք եւ աստիճան մենք ուզում ենք խրախճանքանան։ Ժողովուրդ ասում է, գիտես ինչ, ճանապարհի մեջտեղն են, այրուղու մեջտեղն են, մեքենաներ իրար հետ մրցում են եւ շուտով գալու են մեր վրայով անցնան։ Նիկոլ ասում է, չէ ու չէ։ Հենց այստեղ ճանապարհի մեջտեղը մենք ժողովտաբար երկիր ենք, մենք ժողովրդավարություն ենք ուզում եւ այլը եւ այլը այստեղ ենք մնալու։ Եվ ինքը իշնում է ժողովուրդն էլ, մի մասը իշնում է, մի մասը մնում է մեքենայի մեջ։ Հիմա հետևից մեքենաները շատ բարձր արագությամբ գալիս են։ Ա ինչ չեմ ոնում իհենց։ Competing մեզ վրա երթի են թարքել։ Կապեք բը կթեքեն եւ խփեն կողքի պատնեշներին եւ իրենք ոչնչանան։ Դուք լինեք ի՞նչ կանեք։ Եթե Հայաստանի դիտությունը, կրթությունը ունի խնդիրներ, այդ խնդիրները օպտիմալացման մալա, օպտի չեն լույսում։ Այդ խնդիրները լույսում են խորքային։ Օրինակի համար, եթե մենք ունենք քիչ ուսանողներ, Ոնեն քիչ դասախոսներ, ունենք կրտական բնագավառում խնդիրներ։ Ինչ կարելի ելնել համալսարանները այդպես massայական իրար միացնել։ Սա նշանակում է նմանվում են նրան, որ դուք ձեր մեքենան փչացել է, փոխարեն մեքենայի պայստամասը ծեր եւ մեքենան վերանորոգեք, մեքենայի մի մասը փոխեք մեկ ուրիշ մասով։ Արդյունքում այդ մեքենան տեղից չի շարժվի։ Այսօր Նիկոլը եւ իր թիմը դայնանում Հայաստանի քրթության եւ գիտության հետ։ Իրանք փոխարեն զարգացնեն գիտությունը, քրթությունը, իրենք կհանդում են ամեն ինչ։ Քանի որ իրենց ֆունկցիան է դա, գներեք։ Իրենց ֆունկցիան է դա։ Եթե ուզում ենք Հայաստանում գիտությունը ու քրթությունը զարգացնենք, դրսում ունենք 100 հազարավոր հայ ավարտած ուսանողներ, ունենք տասնյակ հազար լավ մասնագետներ։ Աստեղցեք իրավիճակ, որ այդ մարտիկ կան Հայաստան եւ Հայաստանը գիտություն ու կրթություն զարգացնեն։ Մեր համասարանները դառնան աշխարհի լավագույն համասարաններից մեկը, որտե՞ղ ու երկրերը ուսանողներ կան։ Եվ այդ ոդար երկրյա ուսանողները իրենց հետ գբերեն ամեն ինչ։ <coughs> այսպես են երգիր զարգացնում դուք խոսում եք զարգացած եւ աշխարհում առաջատար համալսարան ունենալու մասին բայց որպիսի համալսարաններն այդպեսին լինեն դպրոցական հա համակարգը նաեւ պետք է բովականին զարգացած լինի նույն հայոց պատմության 7-րդ դասարանի դասագրքի օրնակով մենք տեսնում ենք որ դպրոցական համակարգում ամեն ինչ այդքան լուսավոր ու պայծառ չի հա որpիսի դրա աշխանակականությունը համալսարանների ինստիտուտ ինստիտուտալացման առումով զարգացման առումով աշխարհում առաջնային դեր գravelu առումով գիտության զարգացման առումով այդ շղթան հա զարգացման ինքը կայուն դնա он կփան գնա հիմա ուզում եմ հասկանալ նշեցիք իրենք օպտիմալացման են գնում այդ խնդիրները լուծելու համար այսինքն հեշտ ճանապարհն են ընտրում դեք քանի միտումնավոր երসা միտումնավոր քանդման ծրագիրը միտումնավոր քանդման ծրագիրը ուրիշ ոչ մի բան չկա երբ ասում գիտությունը կրթությունը զարգացնել գիտությունը կրթությունը շատ on-line-ված հասկացողությունը այսօրվա աշխարհում եթե մենք ուզենք գիտություն ու կրթությունը զարգացնենք մենք պետք է մանկապարտիցից արդեն սկսեն ճիշտ դաստիարակել մեր երեխաներին դպրոցները ճիշտ դաստիարակեն մեր երեխաներին այսօրվա բայց ներերուց այս իշխանությունները մենք այսքան մասին էլ տեսեք մենք արդեն այսպեսի մենք քաղաքնություն որտեգրենք այսօրվա մեր հարցազորուցի ժամանակ կներեք որ այդպես է մոտենում բայց արդեն սկզբունքը ընդունենք մենք չենք խոսում այս իշխանության մասին Այս իշխանությունը գույություն ունի։ Այս իշխանությունը իր ղեկավարով հանդերձ դավաճանների հավաքածու է։ Բայց որոնք որոշումներ են կայացնում որոնք։ Ուրեմն դրանք որոշումները կարող են կայացնել, գիտեք, իրենց որոշումները ազաձի վրա տոն սարկելու նման մի բան է։ Եվ էվիդենց է, էվիդենց է մեզ մաս։ Իտացիոն ունենում է, պարոն Պետրոսյան։ Գները, իրենք արդեն կորցանեցին այստան, Արցախը կորցրեցին։ Հետևաբար մենք ինչի ինչ մասն հան... ենք ինչ խոսում։ Ինչո՞ւ ենք խոսում, մենք խոսում ենք այն զրոյական կետի մասին, երբ որ այս իշխանությունը գնում է եւ դրանից հետո ինչպես պիտի անել։ Իսկ այս իշխանության գնալը լինելու է միայն մեկ ձև։ Ցան ամբողջ աշխարհի պատմության ընթացքում, մարդկության ամբողջ պատմության ընթացքում կա 3 ձև իշխանապողության։ Եվ սրանք այդ երեք ձևերից մեկն ու մեկով իրենք գնալու են։ Կամ լինում է հեղափոխության միջոցով։ Սրանք եկան իշխանության Թավը, այստեղ, թավ չէ, հեղափոխություն չկա, այստեղ է իշխանության հանձնում։ Իշխանության հանձնում էր։ Անցնում հանձնում էր իշխանությունը նախորդ իշխանությունների եւ իդենց միջով։ Եվ իրենք եկան ժողովրդի մակարտակը կցելով։ Իրենք եկան նրանով, որ փողոցը բերեցին եւ սարքեցին ամեն ինչի դեր։ Հաջորդ հեղափոխությունը Հայաստանում լինելու մտավորականների հաղը բանը, հեղափոխությունը, լինելու ղիρθ մարդկանց հեղափոխությունը, ովքե որ գիտեն ինչը պետությունը, ինչը պետականությունը, ինչը իշխանությունը, ինչը պատասխանատվությունը, ինչը պատասխանատվություն կրելը Ինչ է նշանակում արտաքին գործերի նախարարություն, ինչ է նշանակում բանակ, ինչ է նշանակում ազգային անվտանգություն։ Պետական գործեր։ այո, դարության... այո, եւ, այո, և այո, սա այն է, ինչ որ դրսի ուժերը այսօր վախենում են, որ Հայաստանում առաջանում է։ Սա մեկ։ Առաջանում է process-ը։ Դա ոչ մեկը առաջանում է։ Միանշանակ առաջանում է՝ ողակյորեն ամեն ինչի ամուր ժամանակ է պետք։ Երկրորդ ճանապարհը, որը երկրում տեղի ունենում իշխանապահություն, նաեւ որ զինված ուժերը տվյալ երկրի զինված ուժերը բանակը ազգային անվտանգությունը ոստիկանությունը որոշում են, որ տվյալ իշխանությունը իրենց բանի պետք չի եւ պետք է փոխվի։ Դժբախտաբար Հայաստանի հռոպետության մեջ մեր զինված ուժերում չունենք արժանապատվություն ունեցող գեներալներ։ Ունենք արժանապատվություն ունեցող գնդապետներ, ունենք արժանապատվություն ունեցող սպայակազմ, բայց չունենք արժանապատվության զգացողություն ունեցող գեներալներ։ Սա մեր երկրի մեծագույն ցավն է եւ ամոթն է։ Ոչ մի տեղ չունենք։ Ոչ ոստիկանությունում, ոչ ազգային անվտանգության ծառայությունում եւ ոչ էլ բանակում։ Ոսի Հայաստանում հեղափոխական հեղաշրջում տեղի չունենա։ Բացառենք։ Եվ երրորդ՝ ալբերատը։ Արտաքին ուժերի ազդեցությամբ տեղի ունենա հեղաշրջում։ Այնպես ինչպես որ Արտակին ուժերի, մասնավորապես, արևմտյան ուժերի կողմից տարիներ շարունակ կազմակերպեց եւ βέρվեց Հայաստանում, այսպես ասած, հեղաշրջման եւ իշխանությունների մեկը մյուսին հանձմանը, կամ Արտակին ուժերի ուղիղ ներխուժումը տվյալ պետությանը։ Երեք ձևը ուրիշ ձև չկա։ ուրի Հիմա սրանք այս երեք ձևերից մեկն ու մեկի միջոցով կգնամ։ Իմը որ մեկն է լինելու, գախված է թե ով է արաք շարժվելու։ Դուք? Այստեղ այստեղ կարևոր չի թե ով ինչքան ֆինանսական ռեսուրս ունի։ Քաղաքականության մեջ կարելի է մտնել <li>գլխով եւ ծրագրով, թե՞ դատար գրպանով։ Բայց <li>գրպանով եւ դատար գլխով, այնպես ինչպես որ մեզmost շատ ընդունված է, չի կարելի մտնել քաղաքականության մեջ։ Սա կարևոր է։ Այդիս պատճառով մենք պետք է փորձենք անել այնպես, որ մարդիկ, ովքեր որ ունեն պատասխանատվության զգացմունք, ունեն հստակ ճրագիր իրենք غان իշխանության գլուխ եւ իրենք կգան դա ուղեկերեն նման է երախայի ծնունդին այդ երկունքը դժվար է լինելու բայց լինելու է Պարոն Պետրոսյան, դուք նշեցիք առաջին խումբը, որը հեղափոխություն է անելու, դալինելու է կิร์տմարտ կ, դալինելու են կิร์տմարթիկ մտավորականներ։ Այդ մտավորականներն ու կิร์տմարթիկ, ինչու՞ այսօր չեն անում այդ հեղափոխությունը կամ չեն ձևավորում։ Այո, հասկանում եմ, ժամանակ պետք է, բայց 20 թվականի պատերազմից հետո արդեն 4-րդ տարին է, բոլորում ու process-ները միայն գնալով վատանում են ու դրանց դիմակայելն էլ արդեն խնդիր է դառնում։ Ոչ միայն երսում, այլև արտաքին ճնամուղո, հա, գեներացրած process-ները։ Հիմա այդ փրկությունը երբ է գալու երբ որ ամ, ամբողջ ծրագիրը իրականացված է լինելու հիմա այդ դիսկուրսն է հա գնում հայաստանում այդ դիսկուրսը չի գնում այդ դիսկուրսը արհեստական դիսկուրս է առաջի հերթին երբ որ մենք խոսում ենք 2020 թվականի 44 օրյա պատերազմի վերաբերյալ մենք պետք է դեր որևից է մեկը չի վերլուծել տե ինչպես խաղացին հայ ժողովրդի բարույը հոկեբանական եւ սոցիալական վիճակը 1918-ից 1920 բան 2018-ից մինչեւ 2020 թվականը եւ ինչպիսի հոկեբանական նախանախապատրաստական աշխատանքներ կատարեցին 1993 թվականից մինչեւ 2018 թվականը այսինքն մեր սպասի պատրաստկան են 1993 թվականից այո այո 1993 թվականից մենք պատրաստում էին պարտությանը։ Երբ որ հայ հրամանատարները ջլսելով Երգրի իշխանության կողերին ազատագրեցին քարվաճառը։ Այսինքն դա խոսացություններ չեն, որ Լևոն Տերտերոսը անել է։ Ոչ, չկան ոչմեդի խոսացություններ չեր։ Դրան ոչմեդի խոսացություններ դրան բոլորը դա իրականություններ են։ Եվ այդ իրականությունները դժբախտաբար մեր երկրի մեջ չարծարծվեց այնպես, ինչպես որ պետք է արծարծվեր։ Եվ երբ որ պետք է այդ ամեն, եւ գգա մի օր, որ այդ ամեն ինչեր պետք է ծածել եւ խոսել։ Եվ հիմա, երբ որ մենք վերլուծենք այս ամբողջ իրավիճակը, այդ ժամանակ հասկանանք թե ինչ արեցին ՄএসԷԴ 2020 թվականի 44-օրյա պատերազմի ընթացքում։ Այսօր շատ են քննադատում զոհված ընտանիքների ծնողներին։ Դա արդարացված չի։ Մարտիկ 44 օր լուր չեն ունեցել իրեն ցավակից։ Մարտ ոողոր որ ցավակը կորցնում։ Իր հոկեբանությունը շատ մեծ տարբերություն ունի նրա հետ, ով իր ցավակը իր դեմն է եւ ուզում է պաշտանել իր ցավակին։ Երկու տարբեր հոկեբանությունների մասին եք խոսում։ Օրինակի համար այսօր մենք կոնսերվատորիայի կոմիտասի անվան կոնսերվատորիայի շենքի մոտ ենք։ Եվ քննարկվում է, որ կոնսերվատորիայի շենքը իրենք օտարում են։ Քննարկում են, որ կոնսերվատորիան միացնում են, իգիտեմ, ու առանց բացատրելու թե ինչի։ Ա ս բոլորը մի խոշոր մանիպուլացիայի մի հատված են։ Տեսեք իշխանությունը ինչ է անում։ Իշխանությունը բանակցություն է վարում Ադրբեջանի հետ եւ հոժարակամ հրաժարվում է Արցախից։ Հոշարակամ հրաժարվում է հայկական գյուղերից։ Հոշարակամ հրաժարվում է հայկական տարածքներից։ Եվ այդ ամեն ինչը ծածկելու համար իրենք ստեղծում են արհեստական խնդիրներ։ Այսինքն այս օպտիմալացման ծրագիրը դրա քողարկման պատկնունի։ Ա ինչպես են մանիպուլացնում ժողովրդին։ Երբ իշխանությունը ցաներ վիճակի մեջ է, Եվ լավ է ուսումնասիրել ոչ թե այս իշխանությունը, այլ դրսի ուժերը, արևմուտքը լավ է ուսումնասիրել մեր ժողովրդի բարեհոգաբանական վիճակը։ Նաև էմոցիոնալ լինելը։ Ամեն ինչը։ Իրենք մեծ շատ լավ ուսումնասիրել են 1953 թվականից ինչ օր էս։ Երբ որ իրենք ուսանողներին ուղարկում որպես վոլոնտյեր գαλλիայեն Հայաստան, կամ ուսանողներ փոխանակում էր տեղի ունենում եւ իրենք գαλλիայեն մեր մեջ ապրում էին, իրենք զեկույցներ էին գրում՝ իր Արգորս նախարարությանը, պետ դեպարտամենտին։ Եթե տեղեկացնում են թե հայերը ինչպես են ապրում, ինչպես են մտածում, ինչ են ուտում, ինչպես են ուտում, ո՞նց են ուտում, ինչպես են իեփում։ Կին տղամարդ հարաբերությունը, ինչպես է աղջիկ տղա հարաբերությունը, ինչպես է տատիկ, պապիկ, տատիկ եւ թորնի հարաբերությունը, ինչպես է։ Իրենք շատ լավ մեզ ուսումնասիրել են։ Իրենք շատ լավ գիտեն, որ այսօր եթե էստեղծում են մի պրոբլեմ, հավանաբար հավանական մեր ժողովրդի հակազդեցությունները ինչեր էլ լինելու։ Իրենք էստեղծում են խնդրը, եթե հակազդեցությունը եղավ ժողովրդից իշխանությունն ասում է որ տեսեք մենք այս խնդիրը այսպես լուծում ենք եւ տեղի են տալիս որ ժողովուրդն ասում է իշխանությունը իսկ եթե ժողովուրդը չի հակազդում իրենք իրենց գիծը տանում են ավելի վառ օրինակը վերեն որ ավելի կոպիտ հակազդեցություն եղավ երբ որ իշխանությունները որոշեցին որ, որ պետք է հարկեն արտագնա աշխատողները հայաստանից արտագնա աշխատողերին հարկեն Բորբոքը Yerevan, իհարկե իշխան... բայց արագ էլ մարեց, չէ? Այո, արագ էլ մարեց, քանի որ իշխանություն շատ արագ նահանջեց։ Քանի որ խնդիրը այն ինչ որ ուզում էին ստեղծեին, ստեղծեցին, ստեղծեցին սոցիալական վիճակ, բորբոքեցին, հո ու ժողովրդի ուշադրություն չդարձրեց, թե ինչ տեղի ունեցավ Մամեդով Գրիգորյան հանդիպման ժամանակ։ Եվ ի՞նչ պայմանավորվեցին։ Տավուշի։ Ո՞չ մենք Տավուշի նայ վտիգրանաշենը ինչ է խոսքը։ Իսկ դա ինչ է նշանակում, որ որովհետեւ մեր նա նշանակում է, որ նա մի մեծ հատված քարտեզ չի ճանաչում Հայաստանի Հանրապետության քարտեզից ցavoq սերտի գավաթը անգամ ունի։ Այի կբացատրեք ինչ կլինի եթե Տիգրանաշենը հանձնվի Ադրբեջանի։ Ոչ մի բան, ինչ պիտի լինի։ Իրենք Երևանն են հանձնում։ Դու Տիգրանաշենի մասին այդ մտածում։ Իրենք Արցախն են հանձնեցին։ Այս իշխանությունները ունակ են հանձնել ամեն ինչ ամեն Ամ ինչը իրենք դերազանցիկ եւ լսող ուսանողի դեր են կատարում արևմուտքի համար իրենք դայնանո այսօրվա այս, այս խամաճիկի հարցազրույցը երբոր հայաստանի վիզուալ նկարներ ցույց տալիս եւ ասում է սա է հայաստանը ոչ դա հայաստանը չի Դա տեսլական ճանաչող Հայի Հայաստանն է։ Դա այն մարդու Հայաստանն է, որը չի հասկանում ինչի անվտանգությունը։ Դա այն մարդու Հայաստանն է, ով չի հասկանում, որ գալածող 20 տարվա ընթացքում այդ Հայաստանում մարդ չի մնա։ Հայաստանը գուզում պետք է ստեղծել անվտանգ Հայաստան։ Իսկ անվտանգ Հայաստանի և, նախadiryanները կան մասնավորապես այսօր եւ դա շատ լավ են հասկանում արևմուտքում շատ լավ են հասկանում ակնարկում եք Իրանի հետ ռազմական ոչ ոչ մեկը մեզ ենդ... համար չի կռվելու մենք ենք դա ստեղծելու են, հայ ժողովուրդը եւ դա կանենք մենք <Rip> դուք վստահ եք որ արtnatsum լինելու է հայ ժողովրդական հոգու գիտեք ինչա համաժողովրական արտասացում ինչ է նշանակում արեք չինենք վ և մից բարելի հետևից։ Համայն ժողովրդը թանկացնում են, արտագնա մեքնողներին հարկում են, ցակածները փակում են, դպրոցները փակում են, դպրոցները վերացնում են։ Դասագրքեր, այո, զողված զինծան անմահացած տղաների նկարները հանում են, հերոսների նկարները հերացնում են, զորամասերի դպրոցներից, հիվանդանոցներից, ազգային դիմագիծը ջնջում են, ցեղասպանությունը ցավոտ հարցել որակում, եւ ամբողջ մեղավորությունը Ժողովուրդն է։ Դնում են ժողովրդի վրա։ Այո։ Իս ժողովրդին մեղավոր արծոք։ ես այս ժողովրդին մեղ ես երբեք ժողովրդին չեմ մեղադրում, գիտե՞ք։ Արդյոք կարելի է ժողովրդին մեղադրել Քրիստոսի խաչելու մեջ։ Ո՞վ խաչեց Քրիստոսին։ Ժողովուրդը։ Կեսարը հարս տվավ ո՞մ ազատ են Բարաբային թե Քրիստոսին։ Ժողովուրդը գորաց Քրիստոսին։ Իսկ մերցը մենք ուղակել լիդեր չունենք, պարոն Պետրոսյան։ Ա-ը, դեպի լիդերներն ենք։ Ա-ը, լիդերները կռվում են դաժան պայմանների մեջ։ Այսօր ամբողջ Եվրոպան է լիդեր ունի։ Ֆրանսիայի վարչապետը գիշերը քնում է Ֆրանսիայի արգորս նախարարի հետ։ Ինչի մասին էք խոսում դուք։ Շուտ ենք որ երկուսն էլ տղամարդ են հավատարը։ Այո, երկուսն էլ տղամարդ են, դա իրոք մոտ նորմալ է։ Ինչի մասին եք խոսում։ Մենք այսօր խոսում ենք ավան դույթներ պահպանելու մասին։ Այսօր ամբողջ աշխարհում գնում է քաղաքակրթական պատերազմ։ Քաղաքակրթությունների պատերազմ է գնում։ Իսկ հայկական քաղաքակրթություն ունի շատ խորը արմատ, եւ դրա համար բոլորի թիրախի առիջը։ Բոլորի թիրախի առիջը։ Բոլորն են ուզում ես ոչնչացնել։ Դիտեք, ինչ չէ, ական որ խոր արմատ ունեն։ Եվ ական որ խոր արմատ ունեն, մեզ ոչնչացնելը դժվար է։ Պարզապես մենք պետք է մենք հատ մեծ թափ տանք։ Մեր մտավորականությունը, մեր մտավոր աշխատողները, մեր կիրթ մարտիկ, պետք է հասկանան, որ իրենց ժամանակն է։ Պապ պետրոսյան, շնորհակալություն զրույցի համար։ Զրույցի վերջում ո՞ս էի հետա կրկրվել կրթական ոլորտում այս բարեփոխումների հետ կապված ծերակցիաները շարունակվելու են։ Այո, մենք շարունակելու ենք։ Մենք ամեն 14-ը օրը 1 ամեն ինչ 2 շաբաթը 1 4 շաբթի օրը ԿԳՄՍ նախարարության դիմած պահանջում ենք Ժան Անդրեասյանի հրաժարականը եւ վաղնալ նորից լինելու է ժամը 3-ին ԿԳՄՍ նախարարչamot պահանջել ենք Ժան Անդրեասյանի հրաժարականը եւ մենք հասնելու ենք դրան մենք սակարկելու ոչ մի բան չունենք ոչ մեկի հետ Ժանն խելոք լինի հիմա հրաժարականը կտա եւ դուրս կգա Ինչ կան որ գնա իր վիճակն ավելի է ցանրանալու։ Ինչ նկատի ունեք։ Ամեն ինչ։ Պատասխանատվությունը։ Ամեն ինչ նկատի ունեմ։ Պարոն Պետրոսյան, շնորհակալ եմ հետաքրքրսրիցի համար։ Ոույպես շնորհակալ եմ։ Հիշեցնեմ այսօրվա մեր հյուրներ հայաստանի ժողովրդային շարժման համակարգող թուրքագետ քաղաքական վերլուծաբան Վազգեն Պետրոսյանը։ Ես Հայկ Ալոյանն եմ, դուք դիտում եք Հրաբարակ TV-ին։ Հաջողություն։